Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր միասին կպատրաստենք դոնատս, ամերիկյան պոնչիկներ, այլ կերպ ասած, առարել բաղադրիչներն են, ալյուր, մոտավորապես 600 գրամ, երկու ձում, մեկ բաժակ կաթ, 60 գրամ կարակ, 60 գրամ շաքարավազ, մոտ 20 գրամ խմորիչ, վանիլ, Եվ մի փոքր աղ, կարակը հալեցնում ենք, ավելացնում ենք գոլ կաթը, ավելացնում ենք խմորիչը, վանիլ, շաքարավազը, ձուն, և այս ամենը պետք է մոտավորապես 1 րոպե հարել հարիչով։ Մոտ 1 րոպե հարելուց հետո հարիչը անջատում ենք և մի փոքր ալյուր ենք ավելացնում։ Կարող եք կես բաժակ ավելացնել, կարող եք երկու ճաշիկ դա էական նշանակություն չունի։ Ուղղակի մի փոքր պետք է ավելացնել։ Եվ ևս 1 րոպե հարում ենք հարիչով։ Հարելուց հետո հարիչը անջատում ենք և Արդեն շարունակում ենք մեր աշխատանքը ձեռքով, ավելացնելով ալյուրը։ Քիչ-քիչ ալյուր ավելացնելով պետք է պատրաստենք խմոր։ Բոլոր մթերքները պետք է օգտագործենք սենյակային ջերմաստիճանի, որպեսզի խմորը լինի տակ խմոր, խմորի չկարողանա աշխատել, նախապես, որ չենք հասունացրել մենք խմորիչը։ Երբ արդեն խմորը կպնդանա, կարող ենք տեղափոխել խմորը սեղանին և շարունակել սեղանին հունցելով։ Շատ չենք հունցելու խմորը, այս խմորը պետք է լինի շատ փափուկ, ուղղակի մի փոքր ավելի, այսպես ասած, միասեր զանգված լինելուց հետո խմորը արդեն պատրաստ է, տեսեք մոտ ինչ փափուկ խմոր է, բինդ խմոր պետք չի անել, մի փոքր խմորը այսպես հավասարեցնելուց հետո, տեսեք արդեն ինքը սկսում է աշխատել խմորիչը և պնդանում է, Կծածկենք, թողնենք մոտավորապես 1 ժամ, 1.5 ժամ տակ տեղ պետք է թողնել, ծածկեք վրա սրբիչով, որպեսի խմորիչը կարողանա աշխատել, ահա տեսեք ինչ խմոր է ստացվել ինձ մոտ, դուք արդեն կնայեք ձեր խմորին, այս տեսակի խմորները առհասարակ սիրում են տակ տեղ, կարող է լինի մոտ 1 ժամում լինի, կաղը 1.5 ժամում լինի, հասունացումը, և հիմա կտեղափոխեմ սեղանի վրա, շատ չենք տրորելու խմորը, որպեսի շատ չպնդանա, որպեսի կարողանանք մենք բացենք կրտնակով, ուղղակի մի փոքր այսպես իրար վրա ենք բերում, թեթև, շատ թեթև կարելի ասել, և կբարձենք կրտնակի օգնությամբ
Եթե շատ տրորենք, ապա այդպես պետք է սեղանի վրա թողնենք մոտավորապես 20 րոպե, որպեսզի խմորը թուլանա, կարողանանք բացել։ Իսկ եթե չենք տրորում, ահա տեսեք, շատ փափուկ և հեշտ բացվում է խմորը։ Շատ բարակ չենք բացելու։ Ահա տեսեք, հիմա ես ցույց կտամ, ինչ հաստություն պետք է լինի։ Եվ արդեն կարող ենք կտրատել։ Հայտ տեսեք, ես այսպիսի կտրիչներով եմ կտրատելու։ Եթե չկա ձեռքի տակ, կարող եք օգտագործել ուղղակի բաժակի օգնությամբ դա անել։ Չափը ինքներդ եք որոշում, կարող եք ավելի մեծ պատրաստել, ավելի փոքր կարող եք պատրաստել, ինչպես ձեզ հարմար կլինի այդ դեպքում։ Հեռացնում ենք մեջտեղի կլորակները և նույնը կկատարենք մեր արդեն ավելորդ խմորի հետ, էլի մի փոքր իրար վրա կբերենք և նորից կհունցենք։ Տեսեք, բարձրությունը խմորի այսպիսին է։ Թողնենք սեղանի վրա մոտավորապես 20 րոպե, կծածկենք սրբիչով, որպեսզի այդ ընթացքում մի փոքր էլ խմորը հանգստանա։ Բուսայողը կտաքացնենք, անձեռոցիկ ենք փռելու ամանի տակ, որպեսզի ավելորդ բուսայողը ներծծվի։ Եվ սկսում ենք եփել մեր պոնչիկները։ Շատ ուժեղ չենք անելու մեր կրակը, որպեսզի միանգամից չկարմրի և միջի հատվածը հում մնա, այլ հանգիստ կրակով պետք է եփել։ Շատ արագ են եփվում, ի դեպ։ Պետք չի շատ կարմրացնել։ Գեղեցիկ գույն պետք է լինի։ Այսպես կեփենք մեր բոլոր պոնչիկները։ Ահա մեր պոնչիկները, տեսեք, երկու կողմից էլ արդեն գեղեցիկ կարմրել են։ Ես ամբողջ ընթացքը ձեզ ցույց եմ տալիս, որպեսզի ձեզ համար ավելի հեշտ և պարզ լինի պատրաստման եղանակը։ Հարյուր միլիլիտր սերուցքը ես տաքացրել եմ և ավելացրեցի 200 գրամ շոկոլադ։ Ես բաղադրատոմսը նկարագրությունների բաժնում կտեղադրեմ և այնտեղ կտեղադրեմ նաև այս սինգի պատրաստման եղանակը։ Կարող եք երկու տարբերակն էլ օգտագործել, շատ համեղ է երկուսն էլ։ Այս անգամ ուղղակի ես պատրաստելու եմ շոկոլադը։ Մի փոքր կթողնեմ շոկոլադը հովանա, այդ ընթացքում տեսեք, ես օգտագործելու եմ այսպիսի կոնֆետներ, ցանկացած տեսակի այսպիսի գունեղ կոնֆետներ կարող եք, շարիկներ, կլինեն փաթիլներ, ցանկացած սուպերմարկետներում վաճառում են։ Արդեն մեր մոնչիկները հովացել են և կարող ենք շոկոլադա պատել։ Կիսով չափ պետք է, այսպես կիսով չափ մտցնում ենք շոկոլադի մեջ և հանում։ Տեղափոխում ենք արդեն ուրիշ ամանի մեջ և անմիջապես վրան պետք է լցնենք շարիկները,
սառելուց հետո շոկոլադը պնդանա և չենք կարողանա։ Ահա տեսեք, կիսով չափ, մեր գեղեցիկ մնչիկները գույնս գույն շարիկներով։ Այսպես տարբեր տեսակի կոնֆետներով ձևավորում ենք մեր պոնչիկները։ Կարող եք այն սինգը պատրաստել և գունանյութ օգտագործել և այդպես տարբեր գույների կլինեն։ Ահա և մեր պոնչիկները պատրաստ են, հուսով եմ ձեզ դուր եկավ այս տարբերակը, կլինեն հարցեր գրեք, սիրով պատասխանեմ, տեսեք փափուկ և շատ համեղ։ Ձեզ հետ էր Մարինեն, կհանդիպենք։